Աշխարհում առաջին մետրոն ստորգետնյա երթուղիներով բացվել է 1848 թվականին Լոնդոնում։ Այդ գաղափարն առաջին անգամ առաջարկել է փաստաբան Չարլզ Փիրսոնը։ Առաջին գծի երկարությունը կազմում էր 6 կիլոմետր։ Սկզբնական անվանումը Metropolitan Railway էր, մայրաքաղաքային երկաթգծից։ Այդ իսկ պատճառով շուտով անվանումը կրճատվեց եւ մնաց միայն մետրո անվանումը, որը եւ տարածվեց ամբողջ աշխարհում։ Այսքանը։